Երևան 21 սեպտեմբերի 2016 թվական Զորահանդես նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին Ուշադրություն Իր ընտրած ճանապարհով 25 տարի անշեղորեն ընթացող հայ ժողովուրդը այս տարիներին շարունակ ամրապնդում է իր պետականությունը, որի հենասյուներից մեկն ու պահապանը հայոց բանակն է, երկրի անվտանգության, ինքնիշխանության, անկախության, տարածաշրջանային կայունության երաշխավորը։ Հանրապետության հրապարակի տրիբունայում են Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք, ամենայն հայոց կաթողիկոսը, Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս, նորին Սուրբ Օծություն Տեր Արամ Առաջինը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնաթող նախագահ Արկադի Ղուկասյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանը, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի անդամները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ, կառավարության անդամներ, բարձրաստիճան զինվորականներ, մեր երկրում հավատարմագրված օտարերկրյա դիվանագիտական ներկայացությունների ղեկավարներ, Սփյուռքի կառույցների ներկայացուցիչներ, հյուրեր։ Զորահանդեսի հրամանատարն է Զորքերի Միացյալ Խմբավորման հրամանատար Սուրբ Վարդան Մամիկոնյան Շքանշանի ասպետ գեներալ-մայոր Անդրանիկ Մակարյանը։ Զորահանդեսն ընդունում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, Արցախի հերոս, մարտական խաչ առաջին աստիճանի և Տիգրան Մեծ շքանշանների ասպետ Սեյրան Օհանյանը։ Զորահանդես Հայաստանի Հանրապետության պետական դրոշի և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշի ներքո զգաստ ձախից դիմավորելու համար ողջ ջունի ուշադրություն հոբելյանական քայլերքի ներքո Հանրապետության հրապարակ են բերվում Հայաստանի Հանրապետության պետական դրոշը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշը և Աշոտ Երկաթ Քաջարի թագավորի պատվական Սուրբ Խաչը։ Դրոշակագիր խումբը գլխավորում է գեներալ-մայոր Իշխան Մաթևոսյանը։ Հայաստանի Հանրապետության պետական դրոշը Հայաստանի անկախ ու ազատ պետականության գլխավոր խորհրդանիշներից մեկն է։ Որպես պաշտոնական տարբերանշան հաստատվել է 1990 թվականի օգոստոսի 24-ի Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին օրենքով։ Դրոշի կարմիր գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի մշտական պայքարը հարատևման, քրիստոնեական հավատքի, անկախության և ազատության համար։ Կապույտ գույնը նրա ապրելու կամքը խաղաղ երկնքի ներքո։ Նարնջագույնը արարելու տաղանդն ու աշխատասիրությունը։ Հրապարակում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշը։ Այն զինվորական պատվի, արիության ու փառքի խորհրդանիշն է, յուրաքանչյուր զինծառայողի հայրենիքին անձնվիրաբար ծառայելու, արիաբար և հմտորեն պաշտպանելու, արյունն ու կյանքը չխնայելով, հայրենի հողի յուրաքանչյուր թիզը սրբագործելու անանց պարտքի հիշեցումն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կյանքում թերևս նվաճված հաղթանակների ու բանակաշինության ոլորտում ունեցած ծանրակշիռ ձեռքբերումների լիարժեք հանրագումարը զինված ուժերի մարտական դրոշի հանձնումն է բանակի բարձրագույն հրամանատարությանը։ Դրոշ
որով ամրագրվեց հաղթանակած բանակի պատիվն ու անունը։ Հրապարակում է Աշոտ Երկաթ Քաջարի թագավորի պատվական Սուրբ Խաչը։ Նորին սուրբոցություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք, ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական սրբատար Գոնդակով, հայոց բանակի պահապան հրճակվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահվող հայոց Աշոտ Երկաթ թագավորի Սուրբ Խաչը, որի մեջ ամփոփվում է տիրոջ կենարար խաչապայտի մասունքը։ Այս առիթով Վեհապար հայրապետի տնօրինությամբ պատրաստվել է պատմական Սուրբ Խաչի կրկդորինակը, որի կենտրոնում ևս զետեղվել է տիրոջ խաչապայտի մասունքի Սուրբ Նշխարհը։ Ազատ! Զորահանդես! Սկսեցի ձախից դիմավորելու համար ողջ ջուրի Նախարար, Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսին մասնակից զորքերը շարված են։ Զորահանդեսի հրամանատար գեներալ-մայոր Մակարյան։ Սկսվում է զորահանդեսին մասնակից զորքերի շարանցումը։ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի կապակցությամբ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ողջունում և շնորհավորում է անձնակազմին։ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի և Արմենակ Խանֆերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի անձնակազմին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Տիգրան Մեծ Շքանշանակիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի և առաջին բանակային կորպուսի անձնակազմին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։
երկրորդ եւ երրորդ բանակային կորպուսների անձնակազմին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի, ոստիկանության զորքերի, արտակարգ իրավիճակների նախարարության և պաշտպանության նախարարության պատվո-պահակային վաշտի անձնակազմին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Հատուկ նշանակության բրիգադի, խաղաղապահ ուժերի բրիգադի և ռազմական ոստիկանության անձնակազմին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Չորրորդ և հինգերորդ բանակային կորպուսների անձնակազմին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Здравствуйте, товарищи! Здравствуйте, товарищ министр обороны! Приветствую участие личного состава российской 102-й ордена Александра Невского военной базы в военном параде, посвященной 25-й годовщине независимости Республики Армения. Զինված ուժերի գնդերեցներին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Ազատամարտի փառապանց մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն Կախարյան։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Ուրա։
Խոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի սաներին, փոքր մհեր կրթահամալիրի հայկազուններին և պատանի երկրապահներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի արդիվ։ Սեյրան Օհանյանն ավարտում է զորքերի շարանցումը և ուղղվում դեպի Պարոն Գերագույն գլխավոր հրամանատար, Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին նվիրված զորամասի մասնակից զորքերը պատրաստ են Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան։ Ազատ։ Պարոնայք, զինվորներ, սպաներ, գեներալներ, սիրելի քույրեր և եղբայրներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի կապակցությամբ։ 40 տարի առաջ այսօրը մենք կատարեցինք մեր ընտրությունը հանրաքվեի թերթիկներով, բայց բոլորս էլ գիտենք, որ մեր սրտերում և մեր հավաքական հիշողության մեջ այդ ընտրությունը վաղուց էինք կատարել։ Մենք ընտրել ենք ազատությունը դեռ Հայկ Նահապետի ժամանակ։ Մենք հավատարիմ ենք այդ ընտրությանը, որ դեռևս Նետո աղեղի ժամանակներում ենք կատարել։ Այսօր 21-րդ դարում զենքերը փոխվել են, բայց չենք փոխվել մենք սեփական ազատությունը պաշտպանելու մեր վճռականությամբ։ Վկան այս զորահանդեսն է։ Իհարկե, իդեալական աշխարհում իրավունքն է, որ պետք է ծնի ուժ, բայց այսօրվա աշխարհն ու մեր շրջապատը հեռու են իդեալական լինելուց։ Դեռ կան հանգամանքներ, երբ ուժն է ծնում իրավունք, մենք ունենք մեր իրավունքը և մեր ազատությունը պաշտպանելու ուժը, վկան այս զորահանդեսն է։ Ազատությունն ու անկախությունը պաշտպանության կարիք ունեն ոչ միայն արտաքին սպառնալիքներից։ Մեր քաղաքացիները ևս պետք է ազատ լինեն, որովհետև ազատ մարդն ու ազատ հասարակությունն անհամեմատ ավելի արդյունավետ են գործում։ Մենք կարող ենք և պետք է շարունակենք կառուցել արդյունավետ երկիր, որը կպաշտպանի ազատ քաղաքացուն և ազատ հասարակությանը։ Անազատ մարդիկ տեսականորեն կարող են ստեղծել շատ բան, բայց ոչ երջանկություն։ Անցած 25 տարիների ընթացքում մենք անշրջանի հաջողություններ ենք արձանագրել, երբեմն սխալվել ենք, երբեմն ծայրահեղությունների մեջ հայտնվել, բայց մեծ հաշվով ճիշտ ուղիով ենք շարժվել։ Մենք կառուցում ենք մեր երջանկությունը խաղաղ
և ստեղծագործ արարման ճանապարով, իսկ առաջ շարժվելու մեր բանաձևը շատ պարզ է. Աշխատանք, աշխատանք և աշխատանք. Մենք մեր ձեռքբերումները պետք է բազմապատկենք մեր աշխատանքով և պաշտպանենք մեր ուժերով. Կեցեն Հայաստանի սահմաններն աչալուրջ հսկող մեր տղաները, նրանք մեր ազատության թիվ մեկ երաշխավորն են։ Փակ Արցախյան ազատամարտի կերտած անմահ հերոսներին և մեր բոլոր քաջարի տղաներին, փակ ապրիլյան մեր կորյուններին, որ հոդս ցնդեցրին հակառակորդի բոլոր ծրագրերը։ Ամիսներ առաջ հետախույզ գնդացրորդ Սասուն Մկրտչյանի շիրիմի առաջ մեր բոլորի անունից խոստացա, որ շարունակելու ենք Սասունի և իր ընկերների սուրբ գործը, միշտ վառ ենք պահելու Արցախի և Հայաստանի նոր սերնդից ճառագող այն լույսը, որ ապրիլյան օրերին բոլորիս դարձրել էր միասնական, միասնական մեկ բռունցք, պատրաստ իջնելու մեր անվտանգությանը սպառնացող ոսոխի գլխին։ Մենք մեր խոստումը պահելու ենք, վկան այս զորահանդեսն է։ Գեցե Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հողի մշակն ու շինարարը, բժիշկն ու ուսուցիչը, հանքափորն ու գործարարը, պետական ծառայողն ու մշակութային գործիչը, փառք նոր արժեք ստեղծող Հայաստանցուն։ Գեցե Հայաստան Արցախ սփյուռք եռամիասնությունը, միասին մենք ավելին ենք, քան հնարավոր է պատկերացնել։ Գեցեն Հայաստանի ազգային փոքրամասնությունները ներկայացնող մեր քույրերն ու եղբայրները, ովքեր հավասարապես լծված են մեր երկրի զարգացումն ու պաշտպանությունը հետևողական առաջ տանելու գործին։ Գեցե հայ ավանդական ընտանիքը, որ ժամանակի բոլոր հոսանքների ծանդին շարունակում է մնալ հերոսներ կերտող և ուսումնատենչ սերունդ մեծացնող ջերմության աղբյուր։ Հարգելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս և ողջ հայությանը Հայաստանի պետականության վերականգնման 40 դարյա Հոբելյանի արթիվ։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, հուրա!
Զորահանդես զգաստ հանդիսավոր երթի Աստ բաշտերի երկու գծայինի հերավորությամբ առաջին վաշտը ուղիղ մյուսները աջ դարձ հավասարություն դեպի աջ քայլով Զորահանդեսի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանի գլխավորությամբ առաջ է ընթանում Հայաստանի Հանրապետության պետական դրոշի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահապան խաչի դրոշակագիր խումբը։ Հրապարակում անկախության հռչակումից հետո Հանրապետությունում կայացած բոլոր զորահանդեսների մասնակից Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի թմբկահարներն են գնդապետ Վիտալի Ոսկանյանի հրամանատարությամբ։ Հայաստանի ազգային հերոս Մոնտե Մելքոնյանի բեղ գաղապարներին ու պատգամներին հավատարիմ վարժարանը տվել է 1300-ից ավելի շրջանավարտներ, որոնց պիստվար մասը համալրել է զինված ուժերի շարքերը։ Հրապարակ են մտնում Կրթության և գիտության նախարարության փոքր մրհեր կրթահամալիրի հայկազումները Արման Միրզոյանի ղեկավարությամբ։ Իր գոյության 15 տարիների ընթացքում կրթահամալիրը եղել է ռազմահայրենասիրական դաստիարակության օրրան։ Ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ կրթահամալիրի նախին սան ավագ լեյտենանտ Վենյամին Եղոյանը հերոսաբար զոհվել է հայրենիքը պաշտպանելիս, հետ մահու պարգևատրվել մարտական խաչ առաջին աստիճանի իշխանշանով։ Հրապարակում են պատանի երկրապահ կամավորականները։ Այսօր Հանրապետության գրեթե բոլոր դպրոցներում գործում են պատանի երկրապահ հայրենասիրական ակումբներ։ Երկրապահ կամավորականների միության համակարգում գործող այս կազմակերպության անդամների թիվը 20,000-ից ավելի է։ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից Պահեստազորի փոխգնդապետ Արա Գրիգորյանի գլխավորությամբ հրապարակով հպարտ խրող քայլերով անցնում են ազատամարտի փառապանց մարտիկները, ովքեր 1992 թվականից ի վեր կանգնած են եղել մեր նոր պետականության կայացման ակունքներում եւ այսօր էլ բանակի կողքին են զորավիկ լինելով հայ զինվորին։ Կամավորականների հերոսական սխրանքից եւ անմնացորդ նվիրումից է ծնվել հասակարելու արմականացել մեր ազգային հպարտությունը հաղթանակած հայոց բանակը։ Հարկ մեր քաջարի ազատամարտիկներին Աշոտ Երկաթ թագավորի Սուրբ Խաչի առաջնորդությամբ եւ օժնությամբ հրապարակով անցնում են հայոց բանակի գնդերեցները։ Հայ հոգևորականը միշտ եղել է հայ զինվորի զորականի կողքին, այդպես է եղել դարեր շարունակ Ավարայրից մինչև Սարդարապատ եւ Արցախյան հերոսամարտ։ Այսօր նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ շուրջ 70 հոգևորականներ իրենց ծառայությունն են իրականացնում հայոց բանակում։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդն է Գերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբราհամյանը։ Զորահանդեսը գեներալ մայոր Արմեն Ղահրամանյանի հրամանատարությամբ շարունակում են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի սպաները եւ կուրսանտները։ Այս հաստատությունը հայկական բանակի սպայական կազմի հիմնական դարբնոցն է։ Համալսարանի ավելի քան 4800 շրջանավարտներ համալրել են մեր փառապանց բանակի սպայակազմի շարքերը։ Այս տարվա սեպտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության նախագահի մասնակցությամբ հանդիսավորությամբ բացվեց համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի ժամանակակից մասնաշենքը
որտեղ իրենց մասնագիտական գիտելիքները կխորացնեն զինված ուժերի ավագ սպայական կազմի ներկայացուցիչները։ Գնդապետ Դանիել Բալայանի հրամանատարությամբ հրապարակում են Արշալ Արմենակ Համբերյանցյան վան ռազմաավիացիոն համալսարանի սպաներն ու կուրսանտները։ Համալսարանը պատրաստել է շուրջ 1000 օդաչուներ, շտուրմաններ, ինքնաթիռային, ուղղաթիռային եւ ավիացիոն սպառազինությունների տեխնիկներ ու ճարտարագետներ, հակաօդային պաշտպանության մասնագետներ, համազորային կապավորներ։ Զինված ուժերի սպայակազմը համալրվում է նաև բուժ ծառայության գնդապետ Սամվել Գալստյանի ղեկավարությամբ գործող Երևանի Մխիթար Հրացու անվան բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի շրջանավարտներով։ Գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի հրամանատարությամբ հրապարակում են Տիգրան Մեջկա նշանակիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի խիզախ մարտիկները։ Պաշտպանության բանակը Արցախի հերոս Սամվել Կարապետյանի, գեներալ մայորներ Կամո Վարդանյանի, Միքայել Արզումանյանի, Վարդան Բալայանի եւ մյուս հրամանատարների զգոն ղեկավարությամբ ապահովում է արցախյան վտանգությունը եւ ժողովրդի խաղաղ ու արժանապատիվ կյանքը։ Հարկ ու պատիվ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի Քաջարի մարտիկներին։ Գեներալ մայոր Տիգրան Փարվանյանի հրամանատարությամբ հրապարակում են զինված ուժերի առաջին բանակային կորպուսի ստորաբաժանումները։ Շարասյան կազմում են Վարդան Մամիկոնյան շքանշանակիր երկրորդ առանձին մոտոհրազգային գնդի եւ Մարտական Խաչ առաջին աստիճանի շքանշանակիր 14-րդ առանձին մոտոհրազգային գնդի զորամասերի զինծառայողները։ Հանրապետության հարավարևելյան սահմանների պաշտպանությունը պատվով են իրականացնում հարապանց հրամանատարներին վստահված ստորաբաժանումները։ Այս կորպուսի շարքերում են սխրանքներ գործել եւ անմահացել Մարտական Խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետներ Արահարությունյանը, հայրապետ Նավասարդյանը, Մեխակ Մեխակյանը, Արմեն Հայրապետյանը, Գագիկ Մարկարյանը։ Հարկ հայոց աշխարհի սյունյաց լեռների Քաջարի պաշտպաններին։ Զորահանդեսը շարունակում են զինված ուժերի երկրորդ բանակային կորպուսի մարտիկները գնդապետ Դավիթ Մանուկյանի հրամանատարությամբ։ Հարապանց ավանդույթներ ունեն կորպուսի ստորաբաժանումները։ Կորպուսի կազմավորման ակումբներում է կանգնած եղել գեներալ մայոր Սեդրակ Սարոյանը, կռվել ու հերոսացել են Ալեքսանդր Խազագուլյանը, Գարիկ Գրիգորյանը։ Լեռնային տեղանքում մարտական գործողություններ իրականացնելու գործում հմտացած այս կորպուսի ստորաբաժանումները փառքով են տեսակել իրենց մարտական ուղին։ Հարկ ու պատիվ հայոց բանակի մարտիկներին։ Հրապարակում զինված ուժերի երրորդ բանակային կորպուսի մարտիկներն են գնդապետ Գրիգորի Խաչատուրովի հրամանատարությամբ։ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանների պաշտպանությունը վստահված է մարտական մեծ ուղի անցած հրամանատարներին։ Վերջին տարիներին զորամասերում մեծ աշխատանքներ են իրականացվել վստահված տեղամասերի ամրապնդման, ինժեներական կահավորվածության բարելավման ուղղությամբ, որի շնորհիվ պետական սահմանները դարձել են անառիկ։ Հարկ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանների Քաջարի պաշտպաններին։ Հրապարակով անցնում են Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմակայանի մարտիկները գնդապետ Ալեքսեյ Նաումենկոյի գլխավորությամբ։ Այս զորամիավորումը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման մաս է կազմում և հայ մարտիկների հետ կողքի մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովմանը։ Միացյալ խմբավորման հրամանատարն է գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանը։ Հարկ մեր զինակից եղբայրներին։ Հրապարակ են մտնում զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի ստորաբաժանումները
գնդապետ Վալերի Քոչարյանի գլխավորությամբ։ Արտական փառապան ուղի անցած ստորաբաժանումները հուսալիորեն պաշտպանում են հանրապետության հարավարևմտյան սահմանները։ 4 բանակային կորպուսի շարքերում են մարտական մկրտություն ստացել ու անմահացել գնդապետներ Լևոն Թովանիսյանը, Հովիկ Ազոյանը, Մայոր Կուր Գոստանյանը, բանաստեղծ Աղբան Մինասյանը։ Հարդ ու պատիվ 4 բանակային կորպուսի հաջարի մարդիկներին։ Գեներալ մայոր Կարեն Աբրահամյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում զինված ուժերի 5-րդ բանակային կորպուսի մարդիկները։ Այս կորպուսի կազմում է ազգային բանակի հիմնադիր զորամասերից մեկը, 4-րդ հատուկ գունդը, որի փառապանց մարտական ուղու համար շնորվել է 89-րդ Թամանյան դիվիզիա պատվանունը։ Հատուկ գնդի հիման վրա ստեղծվեցին սահմանամերջ շրջանների գրեթե բոլոր զորամասերը։ Հատուկ գնդի շարքերում է մարտնչել ու անմահացել խիզախ հրամանատար Հայաստանի ազգային հերոս կապիտան Ջիվան Աբրահամյանը։ Հարդ 5-րդ բանակային կորպուսի զին ծառայողներին։ Գնդապետ Ռոման Գաբրիելյանի հրամանատարությամբ հրապարակով անցնում են մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանակիր առանձին հատուկ նշանակության բրիգադի զինվորները։ Զորամասնացել է փառապանց մարտական ուղի, նրա շարքերում են մարտնչել ու անմահացել ավագ լեյտերանտ Արմեն Հարությունյանը, սերժանտ Աշոտ Չախոյանը, շարքային Սասուն Մկրտչյանը և շատ ուրիշները։ Հարդ բրիգադի մարտիկներին։ Հրապարակում է խաղաղապահ ուժերի բրիգադի շարասյունը գեներալ մայոր Արթուր Սիմոնյանի հրամանատարությամբ։ Հատուկ մեծարանքի են արժանի հայ խաղաղապահները, ովքեր միջազգային անվտանգության աջակցման ուժերի կազմում մեր 5 գործընկեր պետությունների ստորաբաժանումների հետ համատեղ խաղաղարար առաքելություններ են իրականացրել աշխարհի տարբեր թեշկետերում, բարձր պահելով հայ զինվորականի պատիվը։ Խաղաղապահ առաքելություններին մասնակցած 3220 զինծառայողներից շատերն արժանացել են պետական և գերատեսչական և միջազգային պարգևների։ Այս պահին Կոսովոյի տարածաշրջանում, Աֆղանստանի Իսլամական, Լիբանանի և Մալիի հանրապետություններում խաղաղարար առաքելությունը իրականացնում շուրջ 200 հայ զինծառայող։ Հարդ հայ խաղաղապահներին։ Փոխգնդապետ Արշալույս Թարթուշյանի գլխավորությամբ հրապարակում ռազմական ոստիկանության ստորաբաժանումներն են։ Ռազմական ոստիկանության պետն է գեներալ մայոր Սամվել Ղուկասյանը։ Ռազմական ոստիկանության ստորաբաժանումների շարքերում են մարտնջել ու անմահացել գնդապետ Հարություն Հարությունյանը, մայոր Միշա Սահակյանը։ Գեներալ մայոր Արմեն Աբրահամյանի հրամանատարությամբ զորահանդեսը շարունակում են ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ներկայացուցիչները։ Պետական սահմանը սուրբ է և անձեռ մխելի, սա է սահմանապահի նշանաբանը։ Հարկ հայ սահմանապահներին։ Գնդապետ Գուրգեն Գրիգորյանի գլխավորությամբ հրապարակում են ոստիկանության զորքերի ստորաբաժանումները։ Ոստիկանության զորքերի հրամանատարն է գեներալ լեյտենանտ Լևոն Երանոսյանը։ Ոստիկանության զորքերը կազմավորվեցին Արցախյան ազատամարտի հերոսական օրերին, աշխարհազորի հետ պաշտպանելով մեր երկրի սահմանները, երկրի ներսում պայքարելով զինված հանցախմբերի դեմ, պահպանելով հասարակական կարգն ու պաշտպանելով քաղաքացիների իրավունքները։ Հարկ ոստիկանության զորքերի մարտիկներին։ Հրապարակ են մտնում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ստորաբաժանումները գնդապետ Արման Ցոլակյանի գլխավորությամբ։ Հայ փրկարարների արհեստավարժության, անձնվիրության և մարդասիրության շնորհիվ մեր ժողովուրդը համոզված է, որ ամենադժվար պահին օգնության կհասնի 911 ծառայությունը։ Արտակարգ իրավիճակների նախարարության 136 աշխատակից մասնակցել է Արցախյան գոյամարտին և Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանը։ Հարկ ու պատիվ հայ փրկարարներին։
հայոց հպարտություն երագույնը օդում է սուկ 25 գրոհայինների խումբը գնդապետ Արմեն Ներսիսյանի գլխավորությամբ։ Գեներալ մայոր Ավետիք Մուրադյանի հրամանատարությամբ զորահանդեսի օդային տարածքում են ռազմական ավիացիայի ինքնաթիռներն ու ուղղաթիռները։ Ուսումնական L39 ինքնաթիռների խումբը ղեկավարում է փոխգնդապետ Հարություն Զաքարյանը։ Սրընթաց անցնում է 4-րդ սերնդի հռչակավոր MiG-29 գործանիչ ինքնաթիռների խումբը գնդապետ Նիկոլայ Նիկոլայևի հրամանատարությամբ։ Ազատամարտի ողջ ընթացքում բազմաթիվ դրություններ իրականացրած MiG-24 տիպի մարտական ուղղաթիռների խումբը գլխավորում է փոխգնդապետ Վյաչեսլավ Վասկովսկին։ Ռազմատրանսպորտային մարտական ուղղաթիռների մարտակարգ ուղեկցում է գնդապետ Սերգեյ Հարությունովը։ Գնդապետ Վաղինակ Սարգսյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում մարտի դաշտում հատուկ հետախուզական խնդիրներ կատարելու համար նախատեսված հետախուզական ստորաբաժանումները։ Մարտական պատրաստությամբ և տեխնիկական հագեցվածությամբ առաջատար դիրքերում գտնվող մեր հետախուզները դարված ցանկացած եղանակի և օրվա ժամի պատրաստ են կատարելու հետախուզական զանազան խնդիրներ հակառակորդի խորքի կողքում։ Հատուկ նշանակության ստորաբաժանումների թիվը զինված ուժերում տարեց տարի ավելանում է։ Գերժամանակակից սպառազինությամբ կապիարդիական միջոցներով զինված և հատուկ պատրաստություն անցած այդ ստորաբաժանումներն ունակ են կատարելու զանազան մարտական խնդիրներ ամենատարբեր ու բարդ իրավիճակներում։ Հատուկ նշանակության ստորաբաժանումները համալրված են արդիականացված գնդացիրներով, բարձր ճշգրտության հակատանկային կառավարվող հրթիռային համալիրներով, հեռահար նշանառու, ինչպես նաև ժամանակակից մարդ վարելու այլ գերճշգրիտ սպառազինությամբ համալրված գրոհային, տարբեր խնդիրներ կատարող դիպուկահարների, լեռնային պատրաստության, կրակով ապահովման, գիշերային տեսանելիության և հատուկ նշանակության այլ խմբերով։ Հրապարակով անցնող անոթաչու թրչող սարքերը, որոնց տրվել է կրուն գեղեցիկ անվանումը, Հայաստանյան ռազմական արդյունաբերական համալիրի նորագույն արտադրատեսակներից են։ Իրենց պարտավարատեխնիկական տվյալներով այս սարքերը չեն զիջում օտարերկրի արտադրության ժամանակակից նմուշներին։ Անոթաչու թրչող սարքերը հնարավորություն են ընձեռում օպերատիվ խորության վրա նկարահանել և ռեալ ժամանակում հրետանային, հրթիրային, հատուկ նշանակության և հետախուզական ստորաբաժանումներին փոխանցել գերճշգրիտ տվյալներ։
Դապետ Արթուր Հարությունյանի գլխավորությամբ հրապարակ են մտնում ռադիոէլեկտրոնային պայքարի մարտական կայանները, որոնք նախատեսված են ապակազմակերպելու հակառակորդի զորքերի ու զենքերի ղեկավարման համակարգերը։ Մարտունակ եւ ժամանակակից տեխնիկայով հագեցած ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումները շուրջօրյա մարտական հերթապահություն են իրականացնում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունների տարածքներում, կատարելով իրենց արչեւ դրված մարտական խնդիրները։ Ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերի ժամանակակից հատուկ տեխնիկայի քանակը մշտապես համալրվում է։ ՍՓ-80 տիպի զրահապատ փոխադրամեքենաների մեկնարկով հրապարակին են մոտենում մոտոհրաձգային և տանկային ստորաբաժանումները գեներալ-մայոր Տիրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Հայկական բանակի տանկիստները, խորհրդային միության հերոս, զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազասպ Բաբաջանյանի գործի շարունակողներն են։ Զինված ուժերը համալրված են տանկային, մոտոհրաձգային և զրահատանկային զորամասերով, որոնք միշտ պատրաստ են կատարել մարտական ցանկացած առաջադրանք։ Մարշալ Հովանես Բաղրամյանի անվան ուսումնական բրիգադը զրահատանկային զորամասերի կրտսեր հրամանատարների պատրաստման իսկական դարբնոց է։ Դրա լավագույն ապացույցը մարտավարական զորավարժությունների ժամանակ ամենաբարձր գնահատականների արժանանալն է։ Զինված ուժերի զրահատանկային տեխնիկան տեղափոխվում է հատուկ ռազմականացված և հզորացված արագընթաց քարշակների վրա, ինչը զգալիորեն մեծացնում է նրանց շարժունակությունը, արագ զորաշարժեր և խուսավարումներ կատարելու հնարավորությունները և միանգամից մարտի մեջ մտնելու պատրաստականությունը։ Գեներալ-մայոր Ալբերտ Մարդոյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու ստորաբաժանումները, որոնք ձևավորվեցին 1992 թվականի մարտական գործողություններին զուգընթաց։ Առաջին շարքում հրետանային հետախուզության և կրակի կառավարման ավտոմատացված ժամանակակից շումից և հայրենական արտադրության 2K02 համակարգերն են։ Այս համակարգերը կարող են մինչև 20 կիլոմետր հեռավորության վրա հայտնաբերել հակառակորդին, որոշել տեխնիկայի և սպառազինության տեսակը։ Համալրված լինելով ժամանակակից թվային սարքավորումներով, համակարգերը ընդունակ են ցանկացած պայմաններում ճշգրիտ որոշել հրաձգության տվյալները և արդյունավետ սպասարկել հրետանու կրակը։ Հրապարակում 2S3M, 2S1 ինքնագնաց հրետանային ստորաբաժանումներն են, որոնք ունակ են կրակ վարելու մինչև 18 կիլոմետր հեռավորության վրա։ Ունենալով բարձր խուսավարման հնարավորություններ, իզորու են հակառակորդին հասցնելու հանկարծակի և ծածուկ, բուժկու կրակային հարվածներ։ Հրապարակում են հակատանկային հրետանու ստորաբաժանումները գնդապետ Սարգիս Տարախչյանի ղեկավարությամբ։ Հակատանկային ստորաբաժանումները զինված են մինչև 4 կիլոմետր հեռահարություն ունեցող կոնկուրս համալիրներով,
որոնք նորագույն կառավարող խրթիռներով կարող են խոցել հակառակորդի արդիականացված զրահատեխնիկան։ Շտուրմ էս հակատանկային արդիականացված համալիրները կառավարող խրթիռներով կարող են մինչև 6 կիլոմետր հեռավորությամբ խոցել հակառակորդի զրահատեխնիկան, ավերել առանցին ինժեներական կարույցներ։ Երթը շարունակում են 100 միլիմետր տրամաչափի քարշակվող Т-12 հակատանկային թնդանոթները, որոնք նախատեսված են մինչև 8 կիլոմետր հեռահարությամբ հակառակորդի կենդանի ուժն ու զրահատեխնիկան խոցելու համար։ Հրետանային ստորաբաժանումների կազմում գտնվող D30, D20 և 2A36 տիպի հրանոթները իզորու են չեզոքացնելու հակառակորդի մինչև 33 կիլոմետր հեռահարության նշանակետեր։ Հողային հրետանու ստորաբաժանումները գլխավորում է գնդապետ Ռաֆիկ Շահգելդյանը։ Ծնունդ առնելով Արցախյան պատերազմի կրակների մեջ հրետանին փառավոր մարտական ճանապարհ անցավ։ Նրա հուշկու և անկասելի հարվածները հողմացերի վարեցին հակառակորդի ոտնձգությունները, կանխեցին առաջխաղացումը։ Երախտագիտությամբ հիշենք հառորյա պատերազմում զոհված Ռոմա Պողոսյանին, Արամ Արուշանյանին և բոլոր այն հրետանավորներին, որոնց մասնագիտական բարձր հմտության, գիտելիքների ու արիության շնորհիվ Հայոց հրետանին իր արժանին ավանդը ներդրեց մեր հաղթանակների մեջ։ Այսօր էլ մեր հրետանավորները պատվով են կատարում իրենց պարտականությունները։ Հրապարակով անցնող 2A36 տիպի 152 միլիմետրանոց գիացին հրանոթները հանդիսանում են հեռահար հարվածի հուշկու միջոցներ։ Հրթիռային զորքերի և հրետանու կայացման գործում մեծ ավանդ ունեն գեներալ մայոր Վլադիմիր Հայրապետյանը, Արցախի հերոս գեներալ մայոր Ժորա Գասպարյանը։ Հրապարակ են մտնում համազարգային կրակի ռեակտիվ և հրթիռային համակարգերի ստորաբաժանումները։ Այս ստորաբաժանումների հրամանատարն է գնդապետ Սուրեն Մարտիրոսյանը։ BM21 համակարգերով սպառազինված մեր զինված ուժերի ռեակտիվ հրետանին հաջողությամբ կատարեց իր առջև դրված խնդիրները, ստիպեց հակառակորդին դադարեցնել սահմանների և բնակավայրերի ռմբահարումները։
հրթիրային զորքերի եւ հրետանու երթը շարունակում են BM-80 համազարկային կրակի ռեակտիվ համակարգի ստորաբաժանումները, որոնք իզորու են ոչնչացնելու հակառակորդին մինչև 110 կիլոմետր հեռավորության վրա։ Մենք անհուն երախտագիտությամբ ենք հիշում Արցախյան հերոսամարտում հերոսաբար զոհված բոլոր հրետանավորներին՝ Արնո Տատինցյանին, Արկադի Սեմիրջյանին, Սամվել Սաֆարյանին, Սուրեն Անտոնյանին, Գեորգի Պետրոսյանին, Վրեժ Ոսկանյանին, որոնց շնորհիվ հայոց հրետանին իր արժանի ավանդ ունեցավ մեր հաղթանակներում։ Հրապարակում են մինչև 90 կիլոմետր կրակի հեռավորություն, 67 հեկտար խոցման մակերես ունեցող Սմերջ համազարկային կրակի ռեակտիվ համակարգի ստորաբաժանումները, որոնք իզորու են ոչնչացնելու հակառակորդի կենդանի ուժը եւ տեխնիկան, ռազմական եւ պետական օբյեկտները։ Այս ստորաբաժանումները հենց այս տարի են անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարտական հերթապահության։ Երթը շարունակում են զինված ուժերի հրթիռային ստորաբաժանումները գնդապետ Մարատ Հովանիսյանի ղեկավարությամբ։ Հրապարակում են մարտավարական նշանակության մինչև 70 կիլոմետր հեռահարության Տոչկա համալիրի հրթիռային ստորաբաժանումները։ Այս ստորաբաժանումները կարող են երջշգրիտ, արագ, դիպուկ եւ արդյունավետ հրթիռային հարվածներ հասցնել հակառակորդի կարևորագույն նշանակության օբյեկտներին։ Հրապարակ են մտնում 9K72 սկատ տեսակի օպերատիվ մարտավարական նշանակության հրթիռային համալիրների ստորաբաժանումները։ Այս համալիրները կարող են ոչնչացնել մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված եւ մինչև 1 կիլոմետր շարաբղով ռազմավարական նշանակության օբյեկտներ։ Հրապարակ են մտնում 9K720 տեսակի Իսկանդեր օպերատիվ մարտավարական մշակութային հրթիռային համալիրների ստորաբաժանումները, նախորդ ծրամասերից հետո սանշուշտ մեր զինված ուժերի ամենանշանակալի եւ գերժամանակակից համալրումն է։ Այս համալիրները թույլ են տալիս հաղթահարել հակառակորդի հակահրթիռային պաշտպանությունը եւ գերճշգրիտ գետային հարվածներ հասցնելու ոչնչացնել 300 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված ռազմավարական նշանակության օբյեկտները։ Փառք հայոց բանակի հրետանավորներին եւ հրթիռավորներին։ Գնդապետ Արմեն Բարթանյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում փառապանց ճանապարհ անցած հակաօդային պաշտպանության զորքերը։ Այս զորքերի կայացման գործում մեծ է գեներալ մայորներ Ալիք Սարգսյանի, Արարատ Համբարյանի ավանդը։ Արջևից անցնում են հայրենական ռազմարդյունաբերական ձեռնարկություններում արդիականացված ՕՍԱ ԱԿՄ զենիթային հրթիռային համալիրները, որոնք իրենց գերազանց դրսևորեցին Մարտի դաշտում։ Հայկական դիվիզիոնների կարողությունները հնարավորություն են տալիս կասեցնելու բոլոր օթային հարձակումները հակառակորդի օթային տարածության խորքում, միաժամանակ ոչնչացնելու 30-ից ավելի օթային հարձակման միջոց։ Տրիբունային են մոտենում արդիականացված S-125 զենիթային հրթիռային համալիրներով զինված ստորաբաժանումները,
որոնք ունակ են խոցելու մինչև 25 կիլոմետր հեռավորությամբ և 18 կիլոմետր բարձրությամբ նշանակետեր։ Հրապարակում արդիականացված Ստրելա 10 զենիթային հրթիռային ստորաբաժանումներն են, որոնք վստահորեն իրականացնում են Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի օդային սահմանների պահպանությունը։ Բարձր շարժունակությամբ ուշտված այս համալիրները հաջող են իրականացնում հակաօդային պաշտպանության խնդիրները սահմանային փոքր և ցածր բարձրություններում։ Հրապարակում արդիականացված բուկ զենիթային հրթիռային ստորաբաժանումներն են, որոնք կարող են ոչնչացնել բոլոր տեսակի օդային թիրախները, ապահովելով հակաօդային պաշտպանությունը մեծ բարձրություններում։ Հրապարակում է S-300 զենիթային հրթիռային համակարգը, լեռնային պայմանների համար հատուկ կարգավորված S-300 զենիթային դիվիզիոնները, վերահսկում և անառիկ են պահում Հայաստանի Հանրապետության ողջ օդային տարածությունը։ Հակաօդային պաշտպանության միջոցները կոլեկտիվ օգտագործման զենք են և պահանջում են բարձր մասնագիտական պատրաստություն, հմուտ կառավարում և համակողմանի ապահովում։ Հայ և օտար պատմիչները վկայում են, որ հին և միջնադարյան հայկական թագավորությունների բանակներն ու նախարարական տների զորախմբերն ունեին սեփական մարտական դրոշներ։ Մարտական դրոշը յուրաքանչյուր զին ծառայողի հայրենիքին անձնվիրաբար ծառայելու, այն խիզախորեն պաշտպանելու, նույնիսկ արյունն ու կյանքը չխնայելով հայրենի հողի յուրաքանչյուր թիզը պաշտպանելու սրբազան պարտքի հիշեցումն է։ Պատկերելով մեր հպարտության երագույնը կրկին երկնքում մեր օդուժն է։ Շկերտային քալերքի ներքո հրապարակի կենտրոնում սկսվում է զորահանդեսի զինվորական շարանցման հանդիսավոր ցուցադրումը։ Ցուցադրմանը մասնակցում են Միացյալ Զինվորական Նվագախումբը և Պաշտպանության Նախարարության Պատվո-պահակային Վաշտը։ Շարանցումը պահանջում է շարային պատրաստվածության բարձր մակարդակ, վարժանքների գեղեցիկ կատարում և համատեղ գործողությունների երազանց ներդաշնակում ստորաբաժանումների միջև։ Ստորաբաժանումները կատարում են տարբեր
շարային հնարքներ։ Thank you.
Համահավաք նվագախումբը կատարում է հայ կոմպոզիտորներ Կոնստանտին Պետրոսյանի, Արթուր Գրիգորյանի, Արմեն Սմբատյանի և Ռոբերտ Ամիրխանյանի Հայաստանին նվիրված ստեղծագործություններից կազմված Հայաստան Պոպուրին։ Զորահանդեսի համահավաք նվագախումբը կազմված է զինված ուժերի գլխավոր շտաբի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի Խաղաղապահ ուժերի բրիգադի ոստիկանության արտակարգ իրավիճակների ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի զինվորական նվագախմբերից։ Զինված ուժերի գլխավոր շտաբի զինվորական նվագախումբը ստեղծվել է 1992 թվականին, անցկացրել 1500-ից ավելի պետական, կառավարական, գերատեսչական արարողություններ և ծիսակատարություններ, համերգներ, սպորտային և զանգվածային տոնական միջոցառումներ։ Մասնակցելով զինվորական նվագախմբերի միջազգային փառատոներին, նվագախումբն արժանացել է բազմաթիվ պարգևների, հանդես գալով զինվորական պատրաստության և երաժշտական մասնագիտական կատարման բարձր մակարդակով, նվագախումբն ամենուրեք ներկայացնում է հայկական ազգային մշակույթի երաժշտական արժեքները, ինչի վկայությունն են օտարերկրյա պետությունների ղեկավարների և բարձրաստիճան հյուրերի դրվատանքի և հիացմունքի խոսքերը։ Շարասյուների երթը եզրափակում է պատվո պահակային վաշտը փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի հրամանատարությամբ։ Այս ստորաբաժանման կայացման գործում մեծ է ստորաբաժանման հիմնադիր հրամանատար գնդապետ Աշոտ Հակոբյանի ներդրումը։
Տրիբունի Երևան քայլերքի ներքո զորահանդեսը եզրափակում է զինվորական համահավաք փողային նվագախումբը, զինված ուժերի գլխավոր զինվորական դիրիժոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, գնդապետ Արմեն Պողոսյանի ղեկավարությամբ։ Ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառհակած, հազար-հազար լուսապայծառ հոգիներով ճառագած, ու երկնահասկո բարձունքին, Արարատի սուրբ լանջին, կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեցքով, պիտի գովեն քո նոր կյանքը նոր երկերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։ Փառք բոլոր նրանց, ում շնորհիվ Հայաստանի անկախությունը դարձավ իրականություն։ Հարգ բոլոր այն երախտավորներին, ում ջանքերով կայացավ ու հզորացավ հայոց բանակը։ Հարգ հայոց բանակին։ Հարգ հայ ժողովրդին։ Գեցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, ավարտին է մոտենում զորահանդեսը, բայց հենց այս պահին մենք տեսնում ենք մի անակնկալ։ Հրապարակով անցած շարասյուներից հետո այստեղ են հայտնվում հազարավոր երեխաներ։ Նրանք Հանրապետության հրապարակը կպատկերազարդեն խաղաղության, անկախության, ազատության թեմային նվիրված կավճանկարներով։ Թող ձեր գլխավերևում միշտ լինի կապույտ, ջինջ և խաղաղ երկինք։ Թող աշխարում և ոչ մի երեխա չտեսնի պատերազմի պատճառած զրկանքներն ու ցավը։ Թող անկախության սերունդ այս երեխաները շարունակեն հզոր և ուժեղ հայրենիքի կերտման գործը։ Այսօր երեկոյան անկախության 25-ամյակի արդիվ քաղաքամայր Երևանից, Հայաստանի բոլոր մարզերից և Արցախից եկած 25 և ավելի տարեկան, ավելի քան 1000 երիտասարդներ կմասնակցեն անկախության սերունդ տոնական համերգին, որը եթեր կհեռարձակվի ժամը 19-ին։ Երեկոյան 21:30-ին Երևանի և մեր բոլոր մարզկենտրոնների երկնքում կփայլեն տոնական հրավարությունները։ Շնորհավոր տոնդ, Հայաստանի Հանրապետություն։ Մեր հեռարձակումն ավարտվում է։ Զորահանդեսը ձեզ համար մեկնաբանեցին Կարինե Սարգսյանը և Վարուժան Օլքինյանը։